պատրաստել, ես ինչպես ես խոստացել էի, ցույց եմ տալու։ Ինչ եմ լցրել մեջը։ Նախ ասեմ, ես ընդհանրապես կարմիր բիբար այս մակարոնով ճաշին հիմնականում չեմ լցնում, որովհետև կարմիր բիբարը համը լրիվ փոխում եմ։ Ավելի լավ է հավի բուլյոն ավելացնեք յուրահատուկ համ կունենա։ Ես այստեղ չեմ ավելացրել հավի բուլյոն։ Ուրեմն ինչ եմ ավելացրել։ Մակարոն, կարտոֆիլ, մակարոնը հենց սկզբից խարգել եմ։ Հետո կարտոֆիլը սկզբից ցրել եմ ջրով եփվել է։ Որոշ ժամանակած նոր աղաց գցել եմ մակարոնը, լցրել եմ վրան։ Վերջում կտրադել եմ սոխը, մաղադանոս, համեմ, ինչ կանաչի որ ունեք, ռեհանն է շատ լավ համ կտա, եւ մեկ հատ ձու։ Այդ էսեք սա ձու է մեջը, որ տեսնում եք, ձու։ Ձու շատ համով է դարձնում ճաշը, շատ լավն է դարձնում ու շատ օգտակար ճաշ է։ Հատկապես երեխաների համար հաճախակի սուպ պատրաստեք, որովհետեւ սուպը շատ առողջարար, շատ օգտակար է։ Ուրեմն պատրաստման ձևն է ձեզ ասացի, պատրաստեք, բարի ախորժակ ձեզ բոլորին։ Ասեմ ձեզ, շատ համեղ ճաշ է ստացվում, շատ։ Աղնել լցրեք ըստ ճաշակի։ Հա, մեկ էլ մի բան եմ մոռացա, ես միշտ գցում եմ վերջում սև պղպեղ, սև պղպեղը շատ համով է։ Իսկ դուք էլ արդեն, եթե սիրում եք պարտադիր կարմիր բիբարով, կարող եք կարմիր բիբար ավելացնել, ինչպես որ կկամենաք։ Ամեն դեպքում ըստ մեզ, մեր նախաճաշը ուտելուն, մենք սիրում ենք առած կարմիր պղպեղի։ Խնդրեմ, մի հատ տեսեք ճաշը ինչպես է ստացվում։ Եվ կանաչին էլ շատ չեմ թողնում, որպեսզի եփվի։ Ինչքան քիչ եփվի, այդքան վիտամիններով հարուստ կլինի։ Այսքանը հաջողություն ձեզ բոլորին։ Այսքանը հաջողություն ձեզ բոլորին։